Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությունը քննարկել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար անկուսակցական Վահագն Խաչատուրյանին նախագահի թեկնածու առաջադրելու հարցը։ Ավելի վաղ հայկական ժամանակը հայտնել էր, որ ԿՊԱ-ականների ընտրությունը կանգ է առել Խաչատուրյանի վրա։ Այսօր ուժի մեջ կմտնի նախագահ Արմեն Սարգսյանի հրաժարականի դիմումը։ Մինչև ընտրությունը նախագահի պարտականությունները ժամանակավորապես կկատարի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցությունը դեռ չի որոշել թեկնածու կառաջադրի նախագահի պաշտոնում թե ոչ։ Ազատության հետ զրույցում խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանն ասել է, այս փուլում հարցի շուրջ նույնիսկ քննարկում չկա։ Պատիվ ունեմը նախ պետք է այդ հարցը քննարկի Հայաստան խմբակցության հետ, որից հետո միայն հստակեցնի իր դիրքորոշումը։ Վանեցյանը նաև բացառել է իշխող կուսակցության թեկնածուին սատարելու հնարավորությունը։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը հարցազրույց է տվել, որը կհերարցակվի այսօր երեկոյան 9:30 նրա գրասենյակի YouTube-յան պաշտոնական էջով։ Բանակի օրը Սարգսյանը լրագրողին խոստացել էր հանգամանորեն արձագանքել բանակցային գործընթացի վերաբերյալ վարչապետի հայտարարություններին։ Ավելի ուշ երրորդ նախագահի գրասենյակը այդ հարցազրույցից մեջբերել էր Սարգսյանի խոսքը, թե չնայած կապիտուլյացիային դեռևս կան հնարավորություններ, ապա նաև հրապարակել էր հատվածներ։ Եթե լինի ծայրահեղ անհրաժեշտություն, ես դա կանեմ։ Արցախի ազգային ժողովի 5 խմբակցությունների ղեկավարները համատեղ մշակել են Արցախի օկուպացված տարածքների մասին օրենքի նախագիծ եւ այն փետրվարի 2-ին կներկայացնեն քննարկման։ Նախագիծը սահմանում է Ադրբեջանի կողմից բռնազավթված տարածքները, որոնց մեջ են մտնում Քաշաթաղի, Շահումյանի, Մարտունու, Մարտակերտի, Հադրութի, Շուշիի, Ասկերանի շրջաններն ու գյուղերը եւ Գետաշենը։ Ըստ նախագծի այդ տարածքներում որևէ օտարերկրյա կազմակերպություն իրավունք չունի գործունեություն իրականացնել առանց հայկական կողմի համաձայնության։ Նախագծի հեղինակները զգուշացնում են, որ այլապես նրանք հետագայում չեն կարողանա փոխհատուցում ակնկալել Արցախի իշխանություններից։ Հայ-իրանական առևտրի ծավալները տարեկան 1 միլիարդ դոլարի հասցնելը իրատեսական է, հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարել է Հայաստանում Իրանի դեսպան Աբաս Բադախշան Զոհուրին։ Նա նաև խոսել է երկողմ առևտրի խոչընդոտներից, նշել, որ այժմ եղանակի պատճառով իրանցի վարորդները հիմնականում նախընտրում են Կապան Գորիս ճանապարհը և ստիպված են լինում կրկնակի տուրք վճարել։ Դեսպանը հույս է հայտնել, որ խնդիրը վերջնականապես կլուծվի, երբ փշահագործման հանձնվի Տաթևի այլ ընտրանքային ճանապարհը։ Դեսպանի հավաստմամբ իրանական կողմը ցանկություն է ունեցել մասնակցելու ճանապարհի շինարարությանը, սակայն պարզել են, որ հայկական կողմը աշխատում է 3 հերթափոխով և օգնության անհրաժեշտություն չկա։ Երևանի կենտրոնում տեղի ունեցած սպանության կասկածանքով ձերբակալվել է Երևանի բնակիչ։ Քնչական կոմիտեից հայտնում են, որ հունվարի 30-ին ժամը 2-ին բժշկական կենտրոնի ծահազանգել են, որ կտրած ծակած վնասվածքներով իրենց մոտ է տեղափոխվել տղամարդու մարմին։ Ոստիկանությունը պարզել է, որ այդ օրը ժամը 1:15-ին Ամիրյան Մաշտոց Խաչմերուկի հատվածում գործող ծաղկի վաճառակետի դիմաց 29-ամյա բնակիչը վիճաբանել է վաճառակետի 34-ամյա աշխատակցի հետ, ապա դանակով հարվածներ է հասցրել նրա մարմնի տարբեր մասերին։ Դեպքի վայրից հայտնաբերվել է հանցագործության գործիքը, կոտրած շեղբով, դանակի կոթ, արյան հետքերով։ Նույն օրը կասկածյալը ձերբակալվել և խոստովանական ցուցմունք է տվել։ Արմավիր քրեակատարողական հիմնարկի 21 կալանավոր և դատապարտյալ այսօրվանից մտադիր են անժամկետ հացադուլ հայտարարել։ Պատճառը նրանց տրամադրվող տեսակցության ձգձգումն է։ Կառավարության հունվարի 20-ի որոշմամբ քրեակատարողական հիմնարկներում տեսակցությունը թույլատրվում է, եթե անձը պատվաստված է կամ թեստի արդյունքը բացասական է։ Սակայն անհայտ է, թե քրեակատարողականի հիվանդանոցը երբ կպատվաստի նրանց, իսկ մասնավոր կլինիկաներից հրաժարվում են հասնել բանդ թեստավորելու համար։ Երևանի բնակիչ Պետրոսյանը, որ սպառնացել էր դեսպանատներ պայթեցնել, հայտնաբերվել և բերման է ենթարկվել։ Առավոտի տեղեկություններով քաղաքացին օրեր առաջ զանգել էր ոստիկանություն և հայտնել, թե գնում է պայթեցնելու Ռուսաստանի և Միացյալ Նահանգների դեսպանատները։ Նա նույնիսկ ներկայացել էր և նշել իր բնակության հասցեն։ Ոստիկանությունից տեղեկացնում են, որ ահազանգը ստացել են հունվարի 25-ին և հաջորդ օրը բերման ենթարկել ահաբեկիչ ներկայացած քաղաքացուն։ Լոս Անջելեսի քաղաքապետի միջազգային հարցերով առաջին տեղակալ Նինա Խաչիկյանը նշանակվել է Պենտագոնի քաղաքականության խորհրդի անդամ։ Այս մասին հաղորդում է Ամերիկայի հայկական համագումարը, ընդգծելով, որ խորհրդում ընդգրկված են այնպիսի հեղինակավոր գործիչներ, ինչպիսիք են Միացյալ Նահանգների նախկին պետքարտուղարներ Մադլեն Օլբրայթը և Հենրի Քիսինջերը։
Միացյալ Նահանգների Հետաքննությունների Դաշնային Բյուրոն նախորդ շաբաթ խոզարկություն է կատարել Տեխասի օրենսդիր մարմնում ադրբեջանական գործարար շահերին առնչվող հետաքննության շրջանակում։ Ավելի վաղ Դաշնային Բյուրոն խոզարկել էր ԱՄՆ կոնգրեսի անդամ Հենրի Քուեարի Տեխասում գտնվող տունը։ Ըստ հետաքննության տվյալների, ադրբեջանի նավթային պետական ընկերության Սոկարի ֆինանսավորմամբ կոնգրեսականը մեկնել է Ադրբեջան և Թուրքիա, սակայն ֆինանսավորման աղբյուրը քողարկվել է և վերագրվել ինչ-որ կեղծ հիմնադրամի։ Նույն հիմնադրամը հովանավորել է նաև Քուեարի քարոզարշավը։ Այս ներդրումներով գործի է դրվել խավիարային դիվանագիտությունը, կոնգրեսականը սպասարկել է ադրբեջանի նավթային շահերը, իսկ 44-օրյա պատերազմից հետո միջնորդել է, որպեսզի մարդասիրական օգնություն տրամադրվի ադրբեջանի կառավարության կամ ՄԱԿ-ի միջոցով, ոչ թե ուղղակիորեն Հայաստանին։ Դաշնային բյուրոյի հետաքննության մանրամասները, սակայն, դեռևս չեն հրապարակվում։ Եվրամիությունը գազի մատակարարման շուրջ բանակցություններ է վարում Միացյալ Նահանգների, ինչպես նաև Կատարի և Ադրբեջանի հետ այլընտրանքային պաշարներ ապահովելու նպատակով, եթե Ռուսաստանը որոշի կրճատել կամ դադարեցնել մատակարարումները, հայտարարել է Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ «Մենք պետք է պատրաստ լինենք, եթե դիվանագիտությունը ձախողվի», ասել է նա։ Ռուսաստանը արևմուտքից ոչ միայն խոստումներ է ակնկալելու, այլև իրավական պարտավորեցնող երաշխիքներ իր անվտանգության համար, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ «Այժմ մենք գիտենք, թե ինչ արժեն արևմուտքի խոսքերը», ասել է նա։ Նախարարի խոսքով լուրջ խնդիրներ են ծագել հենց այն պատճառով, որ արևմուտքը անզգույշ և անազնիվ է վարվել ռուսական շահերի հետ։ Կրեմլը Վաշինգտոնի և ՆԱՏՕ-ի հետ վերջին բանակցություններում երաշխիքներ է պահանջել, որ հյուսիսատլանտյան դաշինքը չի ընդլայնվի դեպի արևելք, Ուկրաինայի և նախկին ԽՍՀՄ այլ երկրների հաշվին։ Վաշինգտոնը կտրականապես հրաժարվել է փակել դաշինքի դռները։ ՆԱՏՕ-ն զորք չի ուղարկի Ուկրաինա ռուսական ներխուժման դեպքում, BBC-ին տված հարցազրույցում հայտարարել է դաշինքի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ «Տարբերություն կա ՆԱՏՕ-ի անդամ լինելու և ամուր ու շատ գնահատելի գործընկեր լինելու միջև, ինչպիսին Ուկրաինան է», ասել են նա, նշելով, որ դաշինքը կենտրոնանում է աջակցության վրա։ Ռուսաստանը ավելի քան 100,000 զորք է կուտակել Ուկրաինայի սահմանի երկայնքով, ինչը հանգեցրել է ներխուժման մտավախությունների։ Այդ սցենարը, սակայն, Կրեմլը համառորեն հերքում է։ ԱՄՆ սենատորները շատ մոտ են Ռուսաստանի դեմ պատժամիջոցների մասին օրենքի շուրջ համաձայնությանը, կապված Ուկրաինայի դեմ Ռուսաստանի գործողությունների հետ։ Նկատի են առնված նաև միջոցներ, որոնք կարող են կիրառվել ռուսական հնարավոր ագրեսիայից առաջ։ Այս մասին հայտարարել են Կոնգրեսի Վերին Պալատի սենատորներ Բոբ Մենենդեսը և Ջեյմս Ռիշը։ Նրանք հույս են հայտնել, որ օրինագիծը կընդունվի այս շաբաթ։ Իսրայելի նախագահ Իսաք Հերցոգը պատմության մեջ առաջին անգամ պաշտոնական այցով մեկնել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ Նախագահը այցելել է Աբու Դաբիի թագաժառանգի հրավերով։ Մինչև այս Միացյալ Նահանգների միջնորդությամբ Իսրայելը Էմիրությունների և Բահրեյնի հետ փաստաթղթեր էր ստորագրել հարաբերությունների կարգավորման վերաբերյալ։